ճանապարհը, ուղղակի պատը պատը ենք տալիս։ Մենք ոցանենք, ինչ անենք, ուղղակի ծնվեց։ Առաջի հերթին գործեցի առաջի թևնոցը, նկարեցի իմ ձեռքի վրա, այդպես դրեցի, ես ասեցի լավ, նրիսկ եթե 20 հատը 2 եվրո վաճառվի, դա արդեն 40, այդ եթե սա մի քիչ ավել կլինի։ Ու ես չկարողացա ուղղակի աչքերից հավատալ, ոնց դարձա 60 հատ։ Այն կարգի, որ ես սկսեցի նստել ու արագ-արագ գործել, շարունակել գործել, որտեղ հասկացա, որ 20 հատը շատ-շատ քիչ է։ Ամբողջ հայսույթը փոխանցվելու է հայկական հիմնադրամի։ Իմ կարծիքով հիմա արդեն 500 հատ պատվեր ունեմ, իրանք գրում են քանի հատ են ուզում, ես պատրաստում եմ դա միանգամից ծրարի մեջ, փակում, հասցեով ուղարկում։ Բնականաբար չեմ սպասելու, որ բոլոր 500-ը անեմ, նոր ուղարկեմ գումարը, արդեն որ կա ինչ-որ մի կլոր գումար, ունեք 500 եվրո, 500-ը արդեն կուղարկեմ։ Ռազմական իրավիճակից ելնելով մի գաղափար ունեմ, ըստ որի պատրաստ եմ դաշնամուրային դասեր անցկացնել հայ երեխաների եւ մեծահասակների հետ եւ ստացված գումարը, դասերից ստացված գումարը փոխանցել համահայկական հիմնադրամի 1 տարի շարունակ։ Ես գիտեմ, որ շատ-շատերն են եւ Սփյուռքից եւ Հայաստանից ֆինանսապես օգտվում եւ շատ-շատերն են գումար ուղարկում, բայց շատ կուզեի, որ դա չլիներ 1 անգամյա, 2 անգամյա, դա լիներ ինտենսիվ։ Մի աշակերտն ունի, որ հետ սկսելու եմ նոյեմբերի 5-ի պարապմունքները, Հանովերից ունեմ արձականքներ, խնդրանքներ օնլայն պարապելու եւ տեսնենք ինչպես կստացվի։ Ուսամ գաղափար կստացվի։ Շատ հույս ունեմ, որ շատ շուտով խաղաղություն կլինի։ Հաղթանակ։ Ըստ այն եւ հավատում եմ։